Աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Վրաստանի ներքին գործերի նախարար Վախթանգ Գոմելաուրիի գլխավորած պատվիրակությունը փետրվարի 3-ին Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանի եւ ոստիկանության կոլեգիայի անդամների ուղեկցությամբ այցելեց Հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Ներկաները, ծաղիկներ, խոնարհեցին եւ հարգանքի տուրք մատուցեցին մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Վրաստանի ներքին գործերի նախարար Վախթանգ Գոմելաուրիի գլխավորած պատվիրակությունն այցելեց նաև Հայոց ցեղասպանության թանգարան-ինստիտուտ։ Նույն օրը Վախթանգ Գոմելաուրիի գլխավորած պատվիրակությունը եղավ ոստիկանության զորքերում։ Նրանց ներկայացվեց ոստիկանության զորքերի զորամասերի սպառազինությունը, հատուկ միջոցները, զրահատ տեխնիկան, ծառայողական տրանսպորտային միջոցները եւ այլն։ Ոստիկանության զորքերի ծառայողները հասարակական կարգի պահպանման ցուցադրական ելույթներ ունեցան։ Հատուկ վաշտի ծառայողները ցուցադրեցին մարտարվեստի հնարքներ, ինչպես եւ ահաբեկչական խմբի վնասազերծման գործողություններ։ Ոստիկանության զորքերի նվագախումբը հանդես եկավ ցուցադրական ելույթով։ Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանի ուղեկցությամբ Վրաստանի ներքին գործերի նախարար Վախթանգ Գոմելաուրիի գլխավորած պատվիրակությունը շրջեց նաև հավերժության պուրակում, ուր տնկված են հանուն հայրենիքի եւ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանության զորքերի ծառայողների անվանական ծառեր։